Ողջույն, սիրելիներս։ Երկու աղցան էլ ներկայացնեմ, հետո ձեզ հաջորդ տեսանյութում ցույց կտամ, թե ինչպես եմ զարդարել իմ եղևնին։ Ուրեմն, այս աղցանի համար որոշել եմ վերցնել այսպիսի շրջանաձև լավաշի կտորներ, որոնք պետք է ջեռոցի մեջ այսպես չորացնենք, առանց չոպիկի բավականին շատ էին բացվում, չոպիկով ամրացրել եմ և 100 աստիճանի տակ ուղակի չորացրել եմ, չեմ թողել, որ կարմրեն։ Պետք է այս կաղապարների մեջ լցոնենք աղցանը։ Աղցանը պատրաստում եմ մայրաքաղաքային աղցան, բայց տավարը միսը փոխարինել եմ հավի կրծքամսով և մաղադանոսը փոխարինել եմ համեմով։ Ոչ թե դրանք ունեի տանը, պարզապես սիրում եմ, երբ մսի կամ ինչ-որ բանջարեղենի մեջ փոփոխություններ եմ կատարում։ Լցնում ենք գարուխը, թթու արունգը, եփած կտրատած կարտոֆիլը, գազարը, հավի կրծքամիսը, ձուն և կանաչին։ Բոլորը նախապես կտրատել եմ, հետո եփել եմ, շատ ժամանակ հենց այդպես էլ անում եմ, կտրատում եմ, հետո նոր եփում եմ գազարն ու կարտոֆիլը։ Այդ տարբերակով ավելի հեշտ է լինում և տեսքը շատ կայուն է մնում, չի փափկում։ Ավելացնում եմ սև պղպեղ, աղ, մի քիչ էլ աղ և լավ խառնում եմ։ Այս աղցանը մենք սիրում ենք, երբ ընդհանուր խառնում եմ ոչ թե թթվասեր, այլ մայոնեզ։ Մայոնեզով տարբերակը ավելի շատ ենք նախընտրում։ Այս պահին հենց կպատրաստեմ մայոնեզով։ Լավ, տակից վրա կխառնեմ, շատ ճպճպան չեմ անի, որպիսի կաղապարների մեջ լցնելուց կաղապարները շուտ չփափկի։ Երեսը ձևավորելու համար դեղնուցը քերիչով անցկացնում ենք, մի քիչ գազար եմ քերիչով անցկացրել և կանաչու տերևներ ունեմ։ Հիմա որոշեցի այս ափսեի մեջ դասավորել, մատուցել, մեջտեղի մասը շրջանաձև այս ձևավորման օղակով մի փոքր կդնեմ, կսեղմեմ, կհարթեցնեմ, հետո շուրջը կտեղավորեմ այդ կաղապարներով աղցանը։ Այս ձևավորման օղակները շատ հարմար են, շատ եմ սիրում։ Հիմա լցոնում ենք երկու կողմից, երկու եզրերից աղցանը գթալով, սեղմելով լցնում ենք մինչև վերջ։ Կարող եք վերջնական տեսքը տալ, եզրերը երեսին թթվասեր կամ մայոնեզ քսելով և շատ մանր կանաչին մանրացրած վրան ցանելով, էլի գեղեցիկ տեսք է ունենում, բայց ես որոշեցի թեթև։ Հիմա արդեն սպասում են, պետք է մատուցեմ, այսպես ասած արագի մեջ մի թեթև կձևավորեմ և կմատուցեմ։ Մի կողմից կլցնեմ մանրացրած դեղնուցը, մյուս կողմից կլցնեմ քերած գազարը և մի փոքր էլ տերևիկ կդնեմ, որպիսի ընդհանուր տեսքը մի քիչ վառ լինի և գեղեցիկ լինի։ Դե համը բնականաբար շատ համեղ է ստացվել։ Ահա այսպես թեթև, ինչ-որ պատկերներ չեմ նկարելու։ Յուրաքանչյուր տանտիկին թող ինքը որոշի, թե ոնց է ձևավորելու, ես արագի մեջ ձևավորեցի հենց այսպես, այնքան շտապում եմ, որ նույնիսկ մի հատին կանաչի չեմ դրել, հետո եմ նկատել, դե ոչինչ, այդպես էլ է լինում, շտապելու խերն էլ սա է։ Այսպիսի հարմար ֆուրշետային տարբերակ ստացվեց, ուտելն էլ է շատ հարմար։ Երկրորդ աղցանը սա է,
հավի կրծքամսով, կարմիր լոբիով, սնկով աղցան է։ Հավի կրծքամիսը խաշում ենք, թելթելենք անում, ավելացնում ենք կտրատած պահածոյացրած սունկը, ավելացնում ենք կարմիր լոբին, լավ եփված, եւ այս երեք բաղադրիչները խառնում ենք իրար։ Լավ տակու վրա խառնելով այնպես խառնեք, որ բաղադրիչները հավասարաչափ տարածվեն, այնպես չլինի, որ մի կողմը սունկ լինի, մյուս կողմը լոբու հատիկ, եւ ավելացրեք ճզմած սխտորը ու մայոնեզը։ Մենք մի մասին ավելացրել ենք մայոնեզ, մյուս կես մասին ավելացրել ենք թթվասրեր։ Նախասիրությունը ձերն է։ Սիրելիներս, միայն սև պղպեղ եմ ավելացնում եւ աղ, իսկ կանաչիներից պարտադիր ավելացնում եմ կանաչ սող եւ համեմ։ Շատ կարեւոր է, որպեսզի հենց կանաչին լինի կանաչ սողը։ Այդ տարբերակով շատ-շատ համեղ է ստացվում։ Աղջիկս այս աղցանը փորձել էր, կերել էր իր քավորակնոջ տանը, հյուրասիրել էր քավորակինը, շատ-շատ էր հավանել եւ մի անգամ զանգով ասաց, «Մամ, թե փորձի, շատ համեղ աղցան է»։ Չստացվեց, չփորձեցի, հիմա այստեղ է եւ հենց ինքն էլ պատրաստեց արտակարգ համունի, շատ հետաքրքիր համունի։ Եվ պետք է ասեմ, Հասմիկ ջան, շատ շնորհակալություն շատ պարզ բաղադրիչներով այսքան համեղ աղցան առաջարկելու համար։ Այսուհետ այս աղցանը կդառնա իմ խոհանոցում հերթական հաճախակի պատրաստվող աղցաններից։